այսօր շատ հետաքրքիր թեմա ենք ունենալու։ Ողջույն, ահա միանում են մեր սիրելի գործընկերուհիները։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ արդեն սկսեցինք միանալ։ Միացեք եւ հրավիրեք ձեր ընկերներին, ընկերուհիներին, որովհետև այսօր հետաքրքիր կանանց վերաբերվող թեմա ենք ուսումնասիրելու, ինչպիսին են մեր կանայք, ինչպիսի բնավորություն ունեն եւ բնավորության որ տեսակն է, հա, որ կանանց տանում է դեպի հաջողություն, քննարկելու ենք հայ կնոջ հիմնական երկու հատկանիշներ, երկու զուգահեռներ, բնավորության գծեր, տեսակներ։ Բարի երեկո։ Թող միանան մեր գործընկերուհիները, ահա շատանում ենք։ Ինչպե՞ս եք։ Այս մոտ արդեն նույնպես տակ ամառ է, ինչպես Հայաստանում եւ մի շարք այլ երկրներում։ Մենք միջ վերջերս դեռ ձյուն էինք տեսնում, այսպես ասած, իսկ արդեն 1-2 օր է արև ենք տեսել, տաքացել ենք, ինչը բարձրացրել է նաեւ մեր տրամադրությունը։ Ինչ ես մանգալ է։ Ստեղ չի։ Շատ լավ։ Հա, արդեն ասեցի, մեր եղանակի տաքացումը նաև բարձրացրել է մեր տրամադրությունը աղջիկներինս եւ ուրախացել ենք, որ մենք էլ ամառ տեսանք։ Ոյ, շնորհակալ եմ աղջիկներ։ Այո, ուրբաթ երեկոն անփոփոխ է, եթե չկա շատ լուրջ պատճառ, ապա մենք ամեն ուրբաթ երեկոյան այս նույն ժամին հանդիպում ենք եւ քննարկում որոշ աղջիկական, բիզնեսական հաջողությունների, մոտիվացիայի, հա, եւ նմանատիպ այլ թեմաներ, որոնք միայն ի օգուտ են մեզ լսողներին։ Միայն դրականի, բարիի, կարծում եմ հիմնական մասը ճանաչում է ինձ, եթե կան մեզ մոտ նորեկներ, ապա շատ ավելի ուրախ եմ։ Բարի գալուստ եմ մաղթում են բոլոր նոր գործընկերուհիներին, ովքեր առաջին անգամ են միացել մեզ, ես Մարիամն եմ, համագործակցում եմ ցանցային ընկերության հետ, զարգացնում եմ ինտերնետ խանութ, Faberlic ընկերության հետ եմ համագործակցում, տնօրեն եմ ընկերությունում, բայց այսօր ոչ թե շատ խոսելու եմ Faberlic ընկերության մասին, այլ այս 3 տարիների ընթացքում, ինչ ես համագործակցում եմ ընկերության հետ, 3 տարի շփվում եմ տարբեր տեսակի կանանց հետ, տարբեր բնակության վայրի, տարիքի, զբաղվածության եւ որոշակի չափով արդեն իմ ստատիստիկան ունեմ, իմ բացահայտումները, ինչու՞ չէ իմացածը արդեն հաստատվել են ինձ մոտ, հա, որոշակի կարծիքներ, որ այո, իսկապես դա այդպես է։ Այսինքն երբ լսում ես թե հոգեբանության մեջ, հա, թե որոշակի մասնագետների կողմից լսում ես կարծիքներ եւ ժամանակի հետ այդ փորձի միջով անցնում ես, ճանապարհի միջով անցնում ես ու համոզվում ես, որ այո, ճիշտ է, այսինչ կամ այնինչ բանը, հիմա ինձ մոտ այդ ճանապարհն արդեն կարելի ասել անցել է 3 տարին քիչ չէ, ինչ ես կարելի ասել ամեն օր շփվում եմ տարբեր տեսակի կանանց հետ, ինչ ինձ շատ հաճելի է բացահայտել նոր գանձեր, բացահայտել կնոջ ուժեղ տեսակներ, իսկապես ես հիացած եմ, ասեմ կար մի պահ, երբ մի տեսակ նեղվել է մեր հայ կանանցից, մտածում եմ, ինչու են մեր հայ կանայք ավելի շատ բացասական կողմի մեջ, քան դրական կողմի մեջ, բայց նորից աշխատանքների շարունակական լինելու հետ կապված, նաև դրսի շուկան ուսումնասիրելու հետ այդ ընթացքում այլ ազգերի, հա, հասկացա, որ չէ իրականում մեր կանայք իսկապես հայ կանայք շատ ուժեղ տեսակ են ու իրենք շատ ավելին կարող են, քան պատկերացնում են հենց իրենք իրենց մասին, հա, իրենց կարծիք իրենց մասին ճիշտ է շատ դեպքերում շատ ցածր է, բայց իրականում դա այնքան է ճշմարտությանը համապատասխան չի, որովհետև մեր կանայք շատ ուժեղ տեսակ են, ես դրանում արդեն համոզվել եմ
Եվ այսօր ուզում եմ խոսել մի քանի հատկանիշների մասին, որտեղ մենք կարող ենք մեզ գտնել, կարող ենք մեզ ճանաչել, ինչու՞ չէ կարող ենք ուղղությունը փոխել դեպի այն տեսակը, որը իսկապես մեզ պետք կլինի։ Եվ այսպես աղջիկներ մենք ունենք նոր գործընկերուհիներ կամ հետևողներ, ովքեր ընդհանրապես կապ չունեն թեկուզ ցանցային բիզնեսի հետ եւ առաջին անգամ են մեզ լսում։ Ես ձեզ կոչ եմ անում մնալ մեզ հետ մինչև վերջ եւ վերջում կիսվել ձեր կարծիքով, ինչ եք դուք մտածում եւ ինչպիսի կարծիք դուք ունեք։ Կարող եմ ասել այն թեման, ինչի հետ ես խոսում եմ, շատ զուգահեռներ կա հենց ցանցային բիզնեսում աշխատող ու հաջողության հասած կանանց հետ եւ ոչ միայն ցանցայինում, այլ առհասարակ կյանքում, ցանկացած ոլորտում, հա, կան որոշակի հատկանիշներ, որ կապ չունի դու ինչ մասնագետ ես, դու ինչ ոլորտում ես աշխատում, եթե դու ունես նման հատկանիշներ, ապա դու կյանքում կլինես հաջողակ մարդ, մայր, կին, ինչպես նշեցի, մենք այսօր միայն այսօր չէ, այլ առհասարակ խոսում ենք կանանց եւ աղջիկների մասին ու նրանց գործունեության, հաջողությունների ու զարգացման։ Մինչ ես ընդհանուր առմամբ մի քանի բառով խոսեցի, ներկայացրեցի ինչ թեմա ենք այսօր քննարկելու, մեզ միացան նոր հետևորդներ, շատ ուրախ եմ դրա համար, բոլորիդ նորից ողջունում եմ, բարևում եմ եւ եկեք սկսենք։ Ինչի համար որոշեցի այսօր այս թեման խոսել, այս թեմայի մասին խոսել, ուրեմն երեք մի շատ հետաքրքիր նյութ էի նայում եւ այդ նյութը այսօր ինձ միտք տվեց, մոտիվացիա տվեց, որպեսզի այսօր կիսվեմ նաեւ իմ տեսակետով, իմ կարծիքով, ինչի մասին էր, մի կնոջ մասին էր, մի հաջողակ կնոջ մասին, թե ինչպես է ինքը սկսել, հա, իր հաջողությունը, ինչպես է ինքը սկսել աշխատել եւ գիտեք ինչն էր հետաքրքիր, որ նա սկսել էր աշխատել 13 տարեկանում, երբ դեռ դպրոց էր գնում, ու երբ իրեն հարցնում են, բայց ինչու էլի այդ տարիքի երիտասարդ աղջիկները ավելի շատ աղջիկական զբաղմունքների մասին են մտածում, հա, ոչ աշխատանքի մասին, ինչու ես դու այդ ժամանակ աշխատել։ Գիտեք ինչն էր հետաքրքիր, ասեց, որովհետև Հայաստանում ապրող մարդու մասին էր, ասեց Հայաստանում ինչ որ օգտակար բան ես այդ ժամանակ չունեի անելու, իսկ այդպես ես կարող էի իմ ծնողներին օգնել եւ թեկուզ այն գումարը, որ իրենք ինձ պետք է տային, որպեսզի ես բուֆետ գնայի, ես կարող էի նրանց օգնել եւ այդ գումարով իրենք տան հաց առնեն, ոչ թե տային ինձ, որպեսզի ես դպրոց տանեի ինձ հետ եւ ես ուզում էի ինքս վաստակել։ Այնքան հետաքրքիր էր ու ես ինքս էլ տեսակով շատ եմ գնահատում, երբ մարդիկ իրենց ծնողների աշխատանքը, իրենց ամուսինների, իրենց գնահատում են եւ մտածում են, որ ոչ թե պարտավոր են, ճիշտ է, միգուցե հիմա շատերը կասեն, օй, այդ տարիքում ինչ աշխատել, դեռ երեխա է եւ այլն, բայց ես մտածում եմ, այս դեպքում տարիքը կապ չունի, եթե մարդը պատրաստ է օգնել իր ծնողներին, ես ինքս էլ շատ վաղուց եմ սկսել աշխատել, դեռ փոքր տարիքից, չնայած որ ինձ նույնպես ասում էին կամ ծնողներիս էին ասում, երեխա է, ինչու եւ այլն, բայց ես չեմ ափսոսում, այլ հակառակը, ես վստահ եմ, որ դա մարդուն ավելի պաշտպանում է, այսպես ասած, դժվարություններից եւ ինքը ավելի պատրաստ է լինում ընդհանրապես կյանքում առաջ շարժվելու, ինքը ավելի լավ է կարողանում առաջ շարժվել, երբ ի սկզբանե հասկանում է, որ ինքը կարող է ինչ-որ բան անել եւ օգտակար լինել, եւ այդ աղջկա պատմության մեջ ասում է, երբ ես եւ ինչ է արել, պարապել է աշակերտների հետ։ Եվ ասում են, երբ ես հասկացա, որ ես կարող եմ եւ սովորացնել եւ դրա դիմաց ես ինքս գումար վաստակել եւ ես արդեն կարող եմ տանից գումար չուզել, ես ինձ շատ լիարժեք զգացի։ Իսկապես ես էլ եմ համաձայն, բայց գիտեք ինչ կա, երբ sense համեմատում եմ, համեմատականներ եմ տանում մեծամասնության մասով, շատ քիչ մասսան է, շատ քիչ տոկոսն է ու զանգվածն է, որ այդպես է մտածում, որ կարելի է ինքնուրույն մտածել սեփական ծախսերի մասին եւ հիմնական մասը մնում է ծնողների հովանու տակ, այսպես ասած, չէ, մեծ մասը, իհարկե նաեւ օրինակ գյուղում ապրող ընտանիքներում ավելի շատ հենց երեխաներն էլ օգնում են եւ այդ ընտանեկան բյուջեն, այսպես ասած, ստեղծվում է նաեւ ամբողջ ընտանիքի աշխատանքի արդյունքում
Եվ ես կասեի գումար աշխատելու այդ արժեքը շատ լավ է պատկերացվում, բայց այստեղ մի հատ ուրիշ հանգամանք առաջ գալի, երբ մարդիկ մտածում են, որ այդ գումար ուրեմն պետք է միայն տանջվելով աշխատել, այսինքն եթե լինի ավելի հարմար տարբերակ, դա միգուցե խաբեություն լինի, հա, կամ ուրեմն այստեղ այդպես հնարավոր չի գումար աշխատել, դրա համար հիմա ուզում եմ մի քանի տեսակների մեջ երկու օրինակներով, հա, քննարկենք, որտեղ իսկապես այն թեման, որը ես երեք լսում էի, ինձ համար շատ մեծ մոտիվացիա էր ու շատ կանայք կան, որ սիրում են եւ իրենց ընտանիքներին աջակցեն, եւ իրենք հաստատվեն, հա, իրենց լավ զգան, եւ կարողանում ինչ-որ մի բան անել, եւ ես կասեի, երևի դա հենց գալիս է փոքրուց, երբ մարդը սիրում է լինել ինքնուրույն, ոչ թե մեծամիտ, այլ ուղղակի ինքը կարողանա իր ոտքերի վրա ամուր կանգնել, այսպես ասած, հա։ Հիմա տեսեք, այդպիսի կետերից սկսեցի հենց այդ առաջին մասը, որ կան երկու տեսակ, չէ, ընդհանրապես մտածելակերպի մարդիկ, ես մի հատ նայեմ տեսնեմ ինչպիսի արձագանքներ կա։ Այստեղ անունը չտեսա, հեղին են, ես քեզ լրիվ պատկերացնում եմ, որովհետև ես ինքս էլ ավելի փոքր տարիքից սկսել եմ օգնել, այո, հենց նույն եւ խանութում, եւ ինչու՞ չէ, ես ինքս գյուղում եմ մեծացել, նաեւ գյուղական աշխատանքներում, խանութ աշխատացնելու գործում, Հիմա տեսեք, այն կետերից մեկը, որ առանձնացրել եմ, հենց առաջին տեսակը այդպիսին է, չէ, որ կան մարդիկ, որ ասում են, ես պետք է աշխատեմ եւ ես հոգամ իմ ծախսերը, եւ կան մտածելակերպի մարդիկ, ովքեր ասում են, ինչի ես դրա մասին պետք է մտածեմ, դա կարող է իմ փոխարեն անել ուրիշը։ Եթե դա ընտանիքում ավելի դեռ սեփական ընտանիք չստեղծած կնոջ աղջկա մասին է խոսքով, ծնողների հետ է ապրում, այս դեպքում շատ տեսակներ կան, մարդկանց տեսակներ, որ մտածում են, պետք է դրա մասին հոգ տանեն ծնողները, կամ եթե ամուսնացած են, ապա դա ամուսնու պարտականություն է, դրա մասին պետք է մտածի ամուսինը, սա մի տեսակ, եւ մյուս տեսակը, երբ մարդը մտածում է, ինչու՞ չէ, ես ինքս էլ կարող եմ եւ ես կարող եմ իմ ամուսնու հետ միասին ստեղծել, ոչ թե ամեն ինչ թողնել ամուսնու վրա եւ իմ ծախսերը չպետք է օրինակ մնա ամուսնու, կեսուրիս, կեսրայրի, հա, ընտանիքային անդամների կամ ծնողների, մայրիկի, տատիկի, հայրիկի, օրինակ շատ դեպքերում չէ լինում է, որ մարդիկ սպասում են տատիկի թոշակին, հայրիկի աշխատավարձին եւ այլն։ Ահա այս երկու բնավորության տեսակներ, առաջին տեսակը, երբ մարդը հույսը դնում է ուրիշ մարդկանց վրա իր թե սննդի, թե արտաքին տեսքի, թե որևիցե միտեղ հաճախելու, բոլոր տեսակի ծախսերի հետ կապված, եւ մյուս տեսակը, որ մտածում է ես ինքս էլ կարող եմ դա անել։ Ահա ես շատ եմ հանդիպում, հենց այս երկու տեսակներն են հիմնականում պատճառը, ոչ թե հիմնական է տեսակներից մեկը, որ մարդիկ ընտրում են դժվար եւ հաջողության ճանապարհ եւ ընտրում են հեշտ եւ ուրիշի օգնության, ուրիշի հաշվին ապրելու ճանապարհ, բայց ասեմ, որ գիտեք ինչն է հետաքրքիր, շփման արդյունքում ես հասկացել եմ, որ բոլորը ցանկանում են լինել երկրորդ դասի մեջ, բայց չարքեվտավոր ցանկանում, որովհետեւ երբ կա նման հնարավորություն, կա հազար պատճառ հրաժարվելու այդ մտքից, այսինքն սեփական ուժերով հաջողությանը հասնելու, եւ այստեղից իրականում պարզվում է, որ ներքին այն մեջի եղած տեսակը հենց այդ տեսակն է, որը պատրաստ չի ինքնուրույն հասնել ինչ-որ մի կետի, այլ ինքը ուզում է ուղղակի մնալ ուրիշների հովանու տակ։ Այդ տեսեք, հիմա այստեղ ովքեր որ միացել են, եթե մենք այս երկու տեսակի մեջ գտնենք մեզ, դուք որ տեսակի մեջ եք, որ տեսակն եք նախընտրում, օրինակ առաջին, երբ ունենանք հովանավոր, թե երկրորդ, որ մենք ինքներս լինենք մեր կյանքի հովանավորը։
Առաջին թե երկու տարբերակն եք նախընտրում, այդ դուք ովքեր միացել են այստեղ, որին են ավելի կողմնակից կամ որի մեջ են իրենց գտնում, որ տեսակի մեջ եք գտնում, ձեզ կարող եք թվերով գրել։ Առաջին, երբ ունենալ հովանավոր, եւ երկրորդ եւ սեփական հենց դուք լինեք ձեր հովանավորը, ոչ թե ուրիշը, հա, եւ հոգաք ձեր կյանքի բոլոր կարիքները։ Ոմի տեսակ երկուսներ ինձ շատ են, հրաշալի է։ Ինչ լավ է, ես ինքս էլ երկրորդ տեսակի մեջ եմ մտնում, ահա, այստեղ միացել են բոլոր աշխատասեր ձգտումով սեփական ուժերի վրա վստահ մարդիկ ու հրաշալի է, երկուսը իրար հետ։ Տեսեք, այստեղ հարցը նրան չի վերաբերվում, հա, որ պետքա օրինակ, եթե վերցնենք ամուսնացած զույգերի մասին, ուրեմն պետք է հակառակ կողմը չլինի, ամուսինը չաշխատի, կինը աշխատի կամ հա գումար տուն բերելու մասով խոսքը, այլ որ իհարկե կարող են երկուսն էլ, բայց եկեք հասկանանք, որ ես ինչ ասում եմ, որ իմ փորձից ելնելով, այսինքն իմ անձնական շփումներից ելնելով, երբ շատ անգամներ մեր հայ կանանցից լսում եմ միտք, որ ասում են օրինակ, բառացի, բա ինչի համար եմ ամուսնացել, այսինքն մեկ-մեկ լինում է այնպիսի տպավորություն, որ մեր հայ կանայք ամուսնացել են, որպեսզի ուղղակի իրանց պահող լինի, հա, այդ միտքը շատ կուզեի, որ դուրս գար մեր մտածելակերպի մեջից, չնայած ասեմ, որ բավականին չափ արդեն փոխվել է այդ մտածելակերպը, բայց ամեն դեպքում դեռ կա, եւ իհարկե դրա պատճառները երևի մեր ուղակի դաստիարակությունն է, որ մենք այդպես մեծացել ենք, հա, մեր անվադնույթների մեջ ամիգուցե դա, որ կինը միայն պետք է ուղակի լինի տան գործերի մեջ, իհարկե դա եւս գործ է, բայց կարող է նաեւ գումար աշխատել։ Գիտեք, մյուս հատկանիշը, որ առանձնացրել եմ, դա կարողանալ ու չկարողանալն է։ Տեսեք, դուք ինքներդ էլ չէ, պատկանում եք այս տեսակներից մեկին, երբ օրինակ ինչ-որ մի հարց է մեր առաջ դրվում եւ որն եք դուք ավելի շուտ արձագանքում, երբ ինչ-որ մի առաջադրանք կա ձեզ համար, ես չեմ կարող, թե ես կարող եմ, այս երկու միտքը մարդկանց երկու տեսակ է բնորոշում, ես չեմ կարող, երբ մեր մտքի ծայրով առաջինը, որ անցնում է, մենք այդ տեսակի մեջ ենք, թեկուզ գիտեք ինչ կա, տեսեք, հնարավոր է մեզ մի հատ այնպիսի աշխատանք առաջադրվել, որ մենք միգուցե վստահ ենք, որ մենք դա չենք կարողանալու անել, բայց ասում ենք ես դա կանեմ, ու հնարավոր է դա մի հատ ծանր աշխատանք է, որ մենք իսկապես չենք կարող անել, բայց չէ, ես դա կարող եմ անել, ես դա կանեմ ու սկսում ենք փորձել անել ու ենթադրենք չենք կարողանում տեղից բարձրացնել այն պարկը, որ մեր առաջ դրված էր կամ չգիտեմ, մի հատ խնդիր, որ պետքա լուծենք, բայց ուզում ենք դա անել, եւ մի տեսակ կա, որ անգամ չի էլ պարզում, չի էլ հասկանում դա ինչ է եւ ասում է, չէ, ես չեմ կարող։ Այսինքն այստեղ ինչի համար եմ այս թեման բարձրացնում, մեր մտածելակերպի համար, ինչպիսին է մեր մտածելակերպը եւ մենք առաջին հերթին, երբ լսում ենք ինչ-որ մի առաջադրանք, ինչ-որ մի աշխատանք, ինչ-որ մի պլան, որ պիտի կատարվի, ինչ ենք առաջինը մտածում։ Այ օրինակ կպատասխանեք դուք ոնց եք առաջինը մտածում։ Ես չեմ կարող, թե ես կարող եմ։ Անկամ փորձելն էլ չէ։ Ես կարող եմ, այո, ես դա կանեմ։ Այդ տեսեք, մենք մեր երեխաների մեջ շատ տեսնում ենք այդ հատկանիշը, հա, օրինակ տեսեք, փորձեք ինքներդ էլ, օրինակ մեր երեխաների հետ լինում է դեպք, երբ մի հատ աշխատանք կա, որ մաման պիտի անի, բայց ասում է, ես կարող եմ անել, ես դա կանեմ, չէ, ճիշտ է, մենք կողքից ասում ենք, չէ, դու դա չես կարող անել, իհարկե ես հիմա հասկացել եմ, նոր եմ վերջերս, որ չի կարելի այդպես ասել երեխային, թեպետ եւ մենք հասկանում ենք, գիտակցում ենք, որ ինքը դա այդ պահին չի կարող անել, բայց մենք երբեք չպետք է նրան ասենք, դու դա չես կարող անել։ Ես այս վերջերս եմ դա ուզում անընդհատ կիրառել, լինում է դեպքեր, երբ երեխայիս ասում եմ ու հետո լեզուս գծում եմ։
Այդպես պետքա չասեի, որովհետև դա էլ է գալիս մեր դաստիարակությունից, երբ մեզ անընդհատ ասում են դու ես ինչ բանը չես կարող, նա չես կարող, նա չես կարող, եւ արդեն մեր մեջ գալիս է ռեֆլեքս։ Եվ մենք անկախ նրանից դա կարող ենք թե չենք կարող, առաջին բանը ասում ենք ես դա չեմ կարող։ Այս ամեն ինչ որ ես թվարկում եմ, միգուցե հիմա ընդհանրապես կապ չուներ այն գործի հետ, մտածում եք ինչով որ ես զբաղվում եմ, բայց հավատացեք շատ ուղիղ կապ ունի, որովհետև այդպես է նաև մեր աշխատանքի մեջ։ Երբ մարդը լսում է մի հատ հնարավորության մասին, որ ինքը կարող է աշխատել, մի մաս կա, մի տեսակ կա, որ միանգամից ասում է ես կարող եմ, ես կանեմ դա։ Եվ մի տեսակ կա, որ դեռ չպատկերացրած ինչ է, ինքը ասում է ես չեմ կարող անել։ Գիտեք ինչ եմ ուզում խորհուրդ տալ ձեզ, միշտ մտածեք, որ դուք կարող եք անել։ Ցանկացած գործում, ամեն դեպքում դուք փորձեք դա անել։ Եվ ընթացքում կպարզ կդառնա, թե դուք որ հարցում կդժվարանաք, բայց այդ դժվարություններն էլ կարելի է հաղթահարել։ Ուղղակի ես վստահ եմ, որ դա գալիս է էլի մեր տեսակից եւ մարդկային տեսակից, ոչ միայն այս հատկանիշը հայերին է վերաբերվում, այլ ընդհանրապես մարդիկ կան, որ խուսափում են, հա, այդ աշխատասիրությունը այդքան չկա, ինձ մոտ մտնեց ոնց որ։ Եվ մի հատ լույսը կվառես, բալես։ Այո, մենք սահմանափակում ենք այդպես երեխաներին, ու իրանք մտածում են, որ իրանք այսա չեն կարող, նա չեն կարող։ Էվա, լսեցիր ինձ։ Հլարի բալես, մի հատ լույսը վարես տեղի։ Ու ստացվում է, որ ինչ է ստացվում։ Մենք այդպես մեծացել ենք։ Այ մենք հայ կանայքս, մայրիկներս, ընդհանրապես մենք նույնպես այդպիսի դաստիարակություն ստացել ենք, որ երբ մի բանը թվացել է մեր ծնողներին մեզ պաշտպանելու համար, հա, որ հանկարծ ծանր չլինի մեզ համար։ Վերջերս իմ գործընկերներից մեկի հետ եմ խոսում, ով ունի երիտասարդ աղջիկ, եւ ասում է ես նրան ոչինչ չեմ թողնում անի։ Ճիշտն ասած ես իրան խորհուրդ տվեցի, ասեցի թող օգնի քեզ, իզուր չես թողնում որ ոչ մի բան անի, որովհետեւ դա նաեւ իրեն է օգուտ։ Ինչու՞ չէ, եթե դու ունես արդեն 10, չեմ շում քանի տարեկան, 12-13 տարեկան աղջիկ, ապա նա թող քեզ օգնի։ Գներեք մի հատ ես լույսը վառեմ, չլսեց աղջիկս։ Մեզ մոտ հիմա լուսավոր գիշերներ է, ու մեկ մոռանում եմ լույս վառել։ Ուզում եմ, որպեսզի մենք այս հատկանիշը մեր մեջ զարգացնենք, եւ մենք մեր մեջ զարգացնենք, եւ օգնենք, որպեսզի մեր շրջապատի մարդիկ զարգացնեն, եւ մեր երեխաները նաեւ։ Այսինքն, տեսեք, սա մտածելակերպի հարց է։ Միգուցե մենք այդպես մեծացել ենք, բայց մենք այսօր կարող ենք մեր վրա աշխատանք տանել։ Համ մեր վրա, համ մեր շրջապատի մարդկանց, համ մեր երեխաների, եւ դա միայն դեպի լավն է տանել, որովհետեւ սա հաջողակ մարդկանց հատկանիշներից մեկն է, երբ նրանք չեն ասում ես չեմ կարող, այլ նրանք փորձում են եւ ջանք են թափում, որպեսզի իրենց առաջ դրված խնդիրը լուծեն։ Գիտեք ինչ, սա վերաբերվում է նաև տեսակ կա, չէ, երբ խոսքը վերաբերվում է ինքնավստահությանը ցանկացած հարցում, թե արտաքին տեսքում, հա, թե օրինակ ես գեղեցիկ չեմ, եւ կան մարդիկ, ովքեր ասում են ես ամենալավն եմ, ես շատ գեղեցիկ եմ։ Այստեղ նույնպես աղջիկներ, մենք այս կետի վրա էլ պետք է աշխատանք տանենք, յուրաքանչյուրս մեր վրա։ Գիտեմ շատ մարդիկ եւ ես էլ այդպիսի մարդկանցից մեկն եմ եղել, ով միշտ իրանից դժգոհ է լինում։ Այ իմ այսինչը լավը չի, հա իմ քաշը լավը չի, իմ տեսքը լավը չի, իմ սա այսպես է, այնպես է, ու մենք սկսում ենք մեզ թերագնահատել եւ դա անդրադառնում է մեր հաջողության վրա եւս։ Այսինքն դա միգուցե հիմա կմտածենք ինչ կապ ունի դա մեր հաջողության հետ եւ առհասարակ մեր կյանքի հաջողության հետ, բայց դա այնքան մեծ կապ ունի, շատ մեծ կապ ունի, երբ մենք պետք է մեզ սիրենք այնպեսին, ինչպեսին մենք կանք, որովհետեւ սա եւս երկու հակադարձ տեսակներ է մարդկանց, դա էլի ես կանանց եմ բերում, որովհետեւ այն կանայք, ովքեր մտածում են, որ իրանք գեղեցիկ չեն, իրենք ավելորդ քաշ ունեն, իրանք մոտ էս ինչ բանը լավ չի ստացվում, հա, նա այսպես չի, նա այնպես չի, նրանք անընդհատ իրենց փակ են պահում։ Հա, օրինակ, շատ տեսակ կա, մեկը քթից, մեկը ականջից, մեկը բերանից եւ այլն, բայց դա նույնպես խանգարում է, որպեսզի մենք կյանքում առաջ շարժվենք։ Ես նույնպես ունեցել եմ նման խնդիրներ,
Դրա համար ես վստահ եմ, երբ ես սկսեցի աչք փակել նմանատիպ խնդիրների վրա, իմ մոտ ամեն ինչ փոխվեց։ Տեսեք, ես մի հատ օրինակ բերեմ, հիմա որ ասեմ ոչ մեկ չի հավատա, ովքեր որ իմ հետ շատ են աշխատում, որովհետև գիտեն, որ ես հիմա շատ նկարներ ունեմ, բայց առաջ ես ընդհանրապես չէի սիրում նկարվել, ինչու որովհետև ոչ մի կերպ չէի հավանում, բայց եկավ մի պահ, որ ես սկսեցի աշխատել իմ մտածելակերպի վրա ու հասկացա, որ դա ինձ խանգարում է։ Ու երբ ես հաղթահարեցի այդ վիճակը, այդ խանգարող հանգամանքը ես հաղթահարեցի, ամեն ինչ փոխվեց։ Որովհետև իսկապես, երբ դու ներքուս դու հասկանում ես, որ դու այնպիսին ես, ինչպիսին կաս, եւ դու քեզ պետքա այդպիսին սիրես, դու քեզ այդպիսին պետքա ընդունես, դու հենց այդպիսին պետքա սիրվես մյուսների կողմից, այսինքն այն մարդիկ, ովքեր քեզ ընդունում են, պետք է ընդունեն այնպիսին, ինչպիսին դու կաս։ Ոչ թե օրինակ ինչ որ ստեղծած արհեստական բաներ։ Ահա, իմ նման մարդիկ էլի կան։ Շատ լավ, այսինքն տեսեք, սա բնավորության տեսակ է, որի վրա մենք նույնպես կարող ենք աշխատել։ Այ հաճախ մենք ասում ենք, իմ բնավորությունը այսպիսին է։ Ես հասկանում եմ, կան բնավորություններ, որոնք մենք ժառանգել ենք, որոնք որ չգիտեմ ինչ որ հանգամանքներից ելնելով ձեռք ենք բերել, բայց հավատացեք, մենք կարող ենք դրա վրա աշխատանք տանել եւ մենք կարող ենք փոխել այն ուղղության վրա, որը մեզ ավելի դրական տեղ է տանելու, որից մենք ավելի լավ արդյունք ենք ստանալու եւ մեզ համար եւ մեր շրջապատի համար։ Տեսեք, մի հատ օրինակ բերեմ, եթե համեմատենք մի քանի տարի առաջ այլավատեսության ու վատատեսության պահը, ես շատ ոչ միայն ես, երևի դուք էլ կլինեք, որ ոնց է լինում, հա, տատիկս մի հատ լավ խոսք ուներ, ասում էր, ձեզ հետ ոնց կլինի, ձմռան ասում եք ցուրտ, ամռան ասում եք շոկ, հա, ասենց մի հատ խոսք էր ասում ու հիմա հաճախ ես հիշում եմ դա ու այսօր մեր մոտ լավ շոկ էր։ Մի պահ ինքս ինձ ուզում եմ ասեի, «Ոայ, ես ինչ շոկ, հա», բայց ես ինձ չասեցի։ Ես ինձ հակառակ ասեցի, ասեցի, բայց ինչի ես մտածում, որ շոկ է, չէ՞ որ ընդամենը մի 2 օր առաջ ուզում էի, որ շոկ լիներ, ու հիմա շոկ է։ Ու ես դրանից պետք է ավելի ուրախ լինեմ, որ ահա արև եղավ, տաքացանք, շոկեցինք, ոչ թե ասեմ, «Վայ, ես ինչ շոկ եղավ»։ Այսինքն ասածս ինչն է, մենք պետք է մեզ նաստրոյ անենք, մենք պետք է մեր վրա աշխատենք, որ երբ ինչ-որ մի հանգամանքներ կա մեր կողքը, ոնց է, լավ անջան, երևի ոնց է ուզեցել ես գրես, հա, թե որն է, երևի ոնց է, շատ լավ անջան, շնորհակալ եմ հարցրեցիր, Ճիշտն ասած ոչ բոլորը տեսա ինչ եք գրել, որտեղ այստեղ բանկա չհասկացա։ Լավ, ինչևէ, ես անցնեմ առաջ, մի պահ նկատեցի։ Այստեղ ուրիշ բանկա չհասկացա ինչ էր։ Այսինքն, ասածս նա է, որ մենք կարող ենք մեր վրա աշխատանք տանել եւ մեր մտածելակերպը, մեր վերաբերմունքը, եթե մենք կարողանանք փոխել, դրանից կփոխվի նաեւ մեր կյանքը։ Ես դրանում համոզված եմ ու հավատացնում եմ ձեզ։ Եվ այդպիսի տեսակների մեջ, տեսեք, մենք ունենք կանանց եւս տեսակ, որոնք երկուսն են, հա։ Երբ ինչպիսին է, ես արժանի չեմ եւ ես արժանի եմ։ Այսինքն, սա նույնպես ես իմ փորձից եմ ասում, որովհետեւ շատ դեպքերում կանանց այդ աշխատանքի արդյունքում ինչպիսի կարծիքների եմ հանդիպում, երբ ես արժանի չեմ այդ քո ասած կյանքին։ Օրինակ, երբ ես ասում եմ, օրինակ չեք ցանկանա ճանապարհորդություն ունենալ, ճանապարհորդեք տարբեր երկրներում, շքեղ բնակարան ունենաք, ձեր երազած մեքենա, ձեր երեխաները սովորեն ամենալավ հաստատություններում, ասում եմ, դա իմ համար չի, ես դրան արժանի չեմ եւ այլն։ Այսպիսի մտածելակերպ կա մարդկանց եւ կա նաեւ հաջորդ տեսակը, որն ասում է ես արժանի եմ ամենալավին։ Ես արժանի եմ ամենալավ շորիկը հագնելուն, ամենալավ մեքենան ունենալու, ամենագեղեցիկ կյանքը վարելուն, հա, տեսեք, սա նույնպես մտածելակերպի խնդիր է։ Հարցը այն չէ, մենք տվյալ պահին ինչպիսի ֆինանսական կետում ենք գտնվում։ Դա միայն գումարին չի վերաբերում, այլ ընդհանրապես նույնիսկ ընկերությանը, նույնիսկ հարաբերություններին, հա, երբ մարդը տեսակով իրեն թերագնահատում է եւ մտածում է ինքը արժանի չէ որևիցե մի իր պատկերացրած լավին, այստեղ նրա հաջողության ինքը իր հաջողության ճանապարհին քարա դնում, այսպես ասած, այսինքն ինքը իրան զրկում է իր հաջողությունից ու իր կյանքի որակի լավանալուց։
Այդ տվյալ մտածելակերպ ունեցող մարդը, եթե դուք այդպիսի մտածելակերպի մեջ եք կամ կա ինչ-որ մի բան, որ դուք թեկուզ մտքի ծայրով մտածում եք, օ, ես դրան արժանի չեմ, դա իմ նմանների համար չէ, հա, այսպիսի խոսք կա, դե երբ ինչ-որ մի բան է լսում, դե ինքը դրան արժանի էր, բայց ոչ ես եւ այլն, սա խանգարում է ձեզ։ Հանկարծ նման մտքերի մեջ չխորանաք։ Եթե դուք զգում եք, որ կա մի թեկուզ փոքրիկ նշույլ նման մտածելակերպի, ուրեմն ձեզ վրա աշխատելու տեղ կա։ Դուք պետքա ձգտեք ամենալավին։ Տեսեք, օրինակ այս նախագիծը մարդկանց տալիս է այդ հնարավորություն։ Մարդկանց յուրաքանչյուր կնոջ հնարավորություն է տալիս իր կյանքը դարձնել այնպիսին, ինչպիսին ինքը ցանկանում է։ Գիտեք, ինչու շատ մարդիկ չեն ցանկանում օգտվել այդ հնարավորությունից, որովհետև այս կետ իրանց խանգարում է, որովհետև իրանք մտածում են, որ իրանք արժանի չեն դրան։ Դրան արժանի են այն մարդիկ, ովքեր օրինակ, չգիտես, հազար մի բան կբերեն։ Դե ինքը քաղաքում է, ինքը դա կարող է, ես չեմ կարող, ես գյուղում եմ, ինձ դա հարիր չի, ինձ դա հասանելի չի, հա, եւ այլն եւ այլն։ Կամ չգիտեմ, դե նրա ծնողները, դե նրա կրթությունը, դե սա, այսինքն մարդկանց որոշակի մի տեսակ իրենք ինչ որ բարձրացնում են եւ իրանց իջացնում են հակառակը լինելու դեպքում։ Պետք է հակառակը լինի։ Յուրաքանչյուր մարդ ինքն իրան պիտի բարձրացնի։ Այո, միշտ պետք է առաջ գնալ, բայց եթե մենք ունենք նման հատկանիշ մտածելակերպի, դա մեզ առաջ չի կարող տանել։ Դրա համար դա մի քիչ մեր ներքին աշխատանքն է։ Այստեղ ոչ ոք կողքից չի կարող ոչինչ անել։ Այստեղ ամեն մարդ ինքը պետք է իր վրա աշխատանք տանի, կապ չունի դուք այս նախագծում եք, դուք երգչուհի եք ուզում դառնալ, դուք բուժքույր եք, բժիշկ եք, ցանկացած մասնագիտություն, ցանկացած ոլորտ, ուզում եք հայտնի նկարչուհի դառնաք, ուզում եք հայտնի երգչուհի դառնաք, ինչ որ նպատակ եթե կյանքում ունեք եւ այս հատկանիշը կա ձեր մեջ, ուրեմն դուք չեք կարողանա, դա ձեզ կխանգարի, այդ մտածելակերպը ձեզ կխանգարի, պետք է ազատվել դրանից եւ անընդհատ մտածել ամենալավագույնի մասին եւ ձգտել հասնել դրան, այդ կետին հասնել։ Մեր կանանց մյուս երկու մասը, որը ես բաժանել եմ, սա ժամանակի բողոքն է, երբ օրինակ տեսեք, կանանց մի մասը միշտ դժգոհում է, որ ինքը չունի ժամանակ, ես չեմ հասցնում, ժամանակի մեջ չեմ տեղավորվում, հա, չեմ կարողանում եւ մյուսը ասում է, ես ամեն ինչ հասցնում եմ։ Գիտեք, ես հիմա այնքան շատ էլի այսպիսի դեպքերի եմ հանդիպում, օրինակ հասարակ օրինակ բերեմ, մայրիկների մոտ եմ ավելի շատ սա նկատում, օրինակ ես ունեմ եւ իմ թիմում եւ ընդհանրապես ծանոթներ եւ որ նոր եմ ծանոթացել, մայրիկներ, ովքեր օրինակ ունեն մեկ բալիկ եւ իրենք անդադ ասում են, օ, ես չեմ հասցնում, սա չկարողացա, նա չկարողացա, եւ գիտեք ինչ, դա մի տեսակ ոնց որ բնավորություն է դարձել։ Ու դուք էլ հաստատ կունենաք ծանոթ, ում երբ զանգում հարցնում ես, ասում ես ինչ կա, ոնց ես, վայ ոնց պիտի լինեմ, լսի երեխես սենց չարա, չեմ հասցնում, ես գործը մնաց, այն գործը մնաց, ու ինքը միշտ է սենց դժգոհ մտքերի մեջ, հա։ Այսպեսի մարդիկ նույնպես չեն կարողանում պլանավորել իրանց կյանքի զարգացումը։ Եվ կա մի հատ ուրիշ տեսակ կանանց, ով միշտ ամեն ինչ հասցնում է։ Ու ես վստահ եմ, որ դուք ձեզանից ամեն մեկը ճանաչում է այդպիսի մարդկանց իրանց շրջապատում եւ իրենք կա հնարավոր է հենց այդպիսին են, որ ունեն շատ բալիկներ, բայց իրանք միշտ ամեն ինչ հասցնում են։ Իրենց տեղը տեսքն է, իրենց տունը տեղն է, տեսքն է, իրենց երեխաները տեղում են, տեսքում են եւ իրանց տրամադրությունը միշտ բարձր է եւ իրանք միշտ էլի մտածում են ինչ-որ նոր բանի մասին։ Այո, համաձայն եմ, ինչքան շատ զբաղված ես լինում, այնքան դու զգում ես, որ դու ավելի շատ գործ ես անում, ավելի լավ ես անում։ Օրինակ ունենք մենք այդպիսի մայրիկներ, որ այստեղ են, որ ունեն եւ բալիկներ, եւ երբ իրեն զանգում ասում են ինչպես ես, ինքը չի ասում, վայ իմ բալիկները, մեկը լիներ գարոքներ, մեկը լիներ հարթու կսաներ, մեկը լիներ լվաց կսաներ, մեկը երեխաներիս պահեր։ Օ, ահա, ինչպիսի մեծ ընտանիքով։ Աննա, հա, ճիշտ հասկացա, այնտեղ որ ահա, այս ինչ շատ են, ապրեք դուք։ Ես գրողները այն մյուս տեսակն են, չէ, որ հասցնում էին։ Թե հակառակը։ Եսերը կարծում եմ նրանք են, ովքեր ամեն ինչ հասցնում են, ունեն մեծ ընտանիք, զբաղվածություն, կեցեք դուք, ես վստահ եմ, որ այդ մասն է, բայց եթե կան մարդիկ, ովքեր այդ մասին չեն, ուղղակի լսում են
ու մտածում են, ասում են, տեսնես այն ձա վերաբերվում թե չէ, կամ ասում են, հա դե ասում ա շատ չի մտածում, ինչ է ասում, հիմա երևի տենց մարդիկ էլ կլսեն, կամ մեկ-մեկ ինձ ասում են, դե դու այսպես այնպես ես, դրա համար այդպես կարող ա մտածես, նու այն իմաստով, որ կարող է իմ գործը քիչ է, հա, հավատացեք աղջիկներ ջան, չկա տենց բան, յուրաքանչյուր մարդ իր տեսակով ինքը զբաղված է լինում, այո, կան մարդիկ, ովքեր ավելի քիչ զբաղվածություն են, բայց հավատացեք, ինչքան քիչ է լինում զբաղվածությունը, այնքան էֆեկտիվ գործողությունները ավելի պակաս են լինում, այնքան ժամանակը ծախսվում է այնպիսի բաների վրա, որից օգուտներ քաղել, վերջում եթե անալիզ անենք, մենք ոչ մի օգուտ չքաղեցինք այդ ծախսած ժամանակից։ Դրա համար ուզում եմ, որ այս երկու զուգահեռները ձեր մեջ տանեք ու դուք հասկանաք, դուք որ տեսակին եք պատկանում։ Դուք այն կինն եք, այն մայրիկն եք, այն աղջիկն եք, ով միշտ չի հասցնում ինչ-որ բան անել, թե դուք այն տեսակին եք պատկանում, ով փորձում է ու ստացում է նրա մոտ ամեն ինչ հասցնել։ Եթե դուք երկրորդ տեսակի մեջ եք, ես շատ ուրախ եմ ձեզ համար, ուրեմն դուք հաջողակ տեսակի մեջ եք։ Եթե դուք առաջի տեսակի մեջ եք, դուք կարող եք անցում կատարել երկրորդը, դրա շատ տարբերակներ կան եւ անձնապես աշխատելու եւ գտնել նաստավնիկ, ով ձեզ կօգնի այդ հարցում, հա, որպեսզի դուք այդ իրավիճակից դուրս գաք եւ ձեզ մոտ նույնպես ստացվի ամեն ինչ անել, հաստատ կգտնվեն մարդիկ, ովքեր ձեզ կօգնեն ձեր ժամանակը ճիշտ կառավարել եւ չնեղվել, որ դուք չեք հասցնում, այլ կզգաք, եթե դուք մի ժամանակ, օրինակ, ինչպես Բրայան Թրեյսին է ասում, 21 օր, եթե դուք գծեք պլան եւ այդ պլանին համապատասխան ապրեք, զարգանաք, կտեսնեք ինչքան բան կփոխվի ձեր կյանքում։ Անջան ստեղ ես, ապրես որ եկար։ Հա, անջան, դա ճիշտ ես ասում, որ այդպես սպասենք, հա, պարապ լինելուն կդառնանք 80 տարեկան, երևի դա ես ասում։ Այնպես որ այդ չհասցնելու տեսակը եւ հասցնելու տեսակը նույնպես երկու բևեռներ են, երկու տարբեր տեղեր են տանում այդպիսի մտածելակերպը, մարդկանց տանում է մեկը դեպի անհաջողություն, մյուսը տանում է դեպի հաջողություն, այնպես որ դուք պետք է ընտրեք ձերը որն է, դուք որ տեսակի մեջ եք ուզում լինել։ Գիտեք, մի հատ եւս երկու ճանապարհ տարող հատկանիշների մասին եմ ուզում խոսել։ Ոյ, մեր կանայք իսկա, բա որ ասում եմ մեր հայ կանայք հրաշք են։ Կեցեք։ Այո, պետք է ձգտել եւ հասնել։ Մյուս երկու ճանապարհը, որը մեկը մի տեսակը հետեւյալն է, երբ ապրում է անընդհատ շրջապատի կարծիքի ազդեցության տակ, կա մի տեսակ, որ այդպիսին է, եւ մյուս տեսակ, ում հետաքրքիր է միայն իր սեփական կարծիքը իր արած գործի նկատմամբ։ Այսինքն, այստեղ հարցը նա չի ընդհանրապես հաշվի չառնել ոչ մի կարծիք չէ, այլ ճիշտ գնահատել այն գործ այն քայլը, որ դու անում ես։ Այսինքն, երբ դու վստահ ես, որ դու անում ես ոչ վնասակար ինչ որ մի գործողություն, այ եթե ես բերեմ իմ օրինակը եւ իմ բիզնեսի հետ կապված, հա, երբ ես վստահ եմ, անում եմ մի աշխատանք, որը օգուտ է ինձ, օգուտ է այն կնոջ, այն աղջկան, այն մայրիկին, տատիկին, ում ես օրինակ ում հետ ծանոթանում եմ եւ ում հրավիրում եմ ու ես առաջարկում եմ ինձ հետ համագործակցել, հա, ես վստահ եմ, ես գիտեմ, որ ես միայն լավ բան եմ անում, որովհետեւ դրանից եւ ես կարող եմ օգտվել, եւ տվյալ մարդը կարող է օգտվել, եւ մեր պետությունը կարող է օգտվել, եւ ֆիրման կարող է օգտվել, այսինքն այստեղ չկա մի բան վատ, որ կարող է իմ արած գործի մեջ վատ անդրադարձ ունենա։ Եվ կա մի հատ մի այսպիսի տեսակ, որ վայ, դու ոնց ես տենց բան անում, դու սենց, դու նենց, ու ինձ հետաքրքիր չի այդ կարծիքը։ Հա, այսինքն երբ ինձ ասում էին, երբ նոր ես սկսել ես համագործակցությունը, ու իմ ծանոթներն ասում են, վայ, լսի, դու ոնց կարող ես տենց անել, մարդկանց հրավիրել, մի խոսքով, արդեն ինձ նաստրոյ էին անում այն կետի վրա, որ ես պետքա դա չանեմ։ Եվ հիմա մարդկանց տեսակներ կա, որ այդ ասածներին շատ մեծ տեղ է տալիս։ Բայց եթե ես լսեի այդպիսի մարդկանց, ու ես չանեի այն, ինչ արեցի, ես իմ վրա աշխատանք չտանեի,
ես իմ շրջապատի վրա աշխատանք չտանեի, ծանոթների եւ անծանոթների վրա աշխատանք չտանեի, այսօր չի ունենա մեծ թիմ։ Այսօր չի ունենա խելացի ընկերներ, գործընկերներ, լիքը ծանոթներ, չի ունենա եկամուտներ, չի ունենա թիմում մարդիկ, ովքեր նույնպես ունեն եկամուտներ, ովքեր անհատ ձեռներեցներ են, ովքեր ընտանիքներ են պահում, ովքեր հարկեր են մուծում, այսինքն չէր լինի այն, ինչ որ ես ստեղծեցի, եթե ես լսեի հարևանին, բարեկամին, շրջապատի կարծիքին։ Այսինքն սա նույնպես երկու ճանապարհներ է տանում տարբեր, երբ մենք լսում ենք մարդկանց քննադատություն եւ ապրում ենք ոչ թե մեզ համար, այլ ապրում ենք այդ մարդկանց կարծիքից ելնելով, որ վայ բա ամոթ չի, վայ բա ինչ կասեն, վայ բա ինչ կխոսեն, վայս ինչ ասեց մի արա, ուրեմն ես չեմ անի, տեսեք, սա մի տեսակ է, որը տանում է հաստատ անհաջողության։ Դեռ չկա, չեմ հանդիպել մի մարդու, ով ապրի շրջապատի կարծիքով, որովհետեւ շրջապատի կարծիքը անընդհատ փոխվում է։ Մարդիկ այսօր մի բան են ասում, վաղ ուրիշ բան են ասում, անգամ քաղաքականության մեջ այդպես։ Եթե դու չունես քո սեփական մտածել, ամեն ինչի մեջ է այդպես։ Դա կարող լինի դպրոցում, դա կարող լինի համալսարանում, դա կարող է լինել կյանքի ցանկացած կետում։ Մարդկանց կարծիքը միշտ փոխվում է։ Եվ եթե դու նրանց կարծիքի հետ պետքա շարժվես, քո կյանքը չես իմանա ինչ եղավ։ Կդառնաս քամու մեջ մի հատ թղթի կտոր, որին ոնց քամին տանի, ընկով ինքը կգնա։ Եվ դա չի կարա տանի հաջողության։ Բայց եթե դու լինես հստակ քո ուղղությունը ընտրող մարդ եւ քեզ չանհանգստացնի կողքի կարծիքները, ու դու վստահ լինես ինչ ես անում։ Եթե դու ուզում ես վստահ լինես ինչ ես անում, դու պետք է անձամբ զարգանաս։ Անձնապես պիտի զարգանաս, այսինքն, երբ դու ինչ-որ մի գործ ես անում, դու պետք է այդ գործի բոլոր կետերը վերլուծես, անալիզ անես։ Եթե դրանից կան օգուտներ եւ քեզ եւ շրջապատին, ուրեմն դու լավ գործ ես անում։ Այսինքն, եթե քո գործի մեջ չկան տուժող կողմեր, ուրեմն ոչ մեկի մի լսի ու գնա քո նպատակի հետևից։ Շատ կարևոր կետ է աղջիկներ, երբ դուք դնում եք նպատակ եւ ինչ որ գործ եք անում, ոչ թե լսեք շրջապատին, այլ նայեք ձեր արած գործով ինչ որ մեկին վնասում եք, թե ոչ։ Եթե ձեր արած գործի մեջ չկա վատ բան, դուք ոչ մեկի չեք վնասում, ուրեմն դուք ճիշտ ուղղության վրա եք, շարունակեք ու մի լսեք կարծիքներ, որովհետեւ այդ կարծիքները ձեզ կտանեն դեպի անհաջողություն, ձեր բոլոր պլանները կխափանվեն, իսկ երկրորդ ճանապարհը, երբ դուք չեք լսի, ձեր ականջները կփակեք եւ դուք կգնաք ձեր նպատակի հետևից, դա ձեզ կտանի հաջողության։ Հիմա տեսեք, հիմնական այս հատկանիշները, որոնց մասին ես խոսեցի, ես 6 կետ ոնց որ առանձնացրեցի, սրանք երկու տեղ են տանում մարդկանց։ Մենք այս պայն խոսեցինք հայ կանանց մասին, որովհետև ես ինքս հայ կանանց հետ եմ աշխատում, չնայած ասեմ, որ ունեմ նաև իմ թիմում մարդիկ, ովքեր այլազգի են, բայց ես անձամբ աշխատում եմ հենց հայ կանանց հետ եւ այս երկու ճանապարհների հիմնական հատկանիշներ նշեցի, որոնք կամ մարդկանց տանում են, այո, խուլ գորտի առակի նման, կամ տանում են անհաջողություն, մոխրագույն կյանք էսպես ասած, որտեղ ոչ մի զարգացում չկա, այսպես ապրում ես, վերջում հասկանում ես կյանքը տանցավ, եւ դու ոչ մի արժեք չթողեցիր, քեզ ոչ ոք չի հիշում, դու ինքդ քեզանից գոհ չես, որովհետեւ այսպիսի դեպքերում այդպիսի մարդիկ իրանք էլ իրանցից գոհ չեն լինում։ Ես շատ լսում եմ այդպիսի մարդկանց, որ կյանքս անցավ անիմաստ, ես իմ կյանքից բան չհասկացա, կյանքը սրան նվիրեցի, նրան նվիրեցի, ինչ հասկացա, այսպիսի նախադասություններ այնքան շատ են լսվում այդպիսի մարդկանցից։ Եվ մյուս տեսակ մարդիկ, ովքեր այս երկու ուղղությունները, որ արդեն թվարկեցի, նորից չանդրադառնամ, մյուս տեսակին են պատկանում, նրանք միշտ ասելիք ունեն, նրանք միշտ անցած ճանապարհ ունեն, նրանք միշտ ինչ-որ հաջողություններ ունեն բոլոր տեղերում, երբ նրանք իրենց կյանքը պատմում են, այնքան կպատմեն, որ դուք կզարմանաք։ Իսկ այն մյուս տեսակի մարդկանց, եթե հարցնես ինչպիսի կյանք եք ապրել, նրանք ոչ մի լավ բան հիմնականում չեն հիշում։ Շատ քիչ է, հիմնականում նրանց մոտ ավելի շատ դժգոհ վիճակ է, տանջվել եմ, այսպես, հա, կյանքս անցել է, արդեն ասեցի։ Հիմա տեսեք, մենք պիտի հասկանանք, մենք ինչ ենք ուզում։
Մենք որ տեսակին ենք ընտրում ու առաջարժվում։ Այն նախագիծը, որում ես այսօր գտնվում եմ, եւ որտեղ հրավիրում եմ շատ կանանց, բոլորին ում տեսնում եմ, ես կցանկանամ, որ իրանք լինեն այս նախագծում, իհարկե գիտակցում եմ, որ բոլորը չեն կարող լինել, որովհետեւ ինչպես նշեցի, այս երկու տեսակները ցավոք, բայց այդպես է փաստը, որ առաջին դասում ավելի շատ են մարդիկ, հա, առաջին ճանապարհ ընտրող մարդիկ ավելի շատ են։ Դա փաստ է, ոչ ոք դա չի կարող հերքել, դա ապացուցված, դա ստատիստիկա է, դա կյանքի կարգավիճակը ցույց է տալիս արդեն, հա։ Այսինքն բոլորի համար ես ունեմ մի տարբերակ, մի հետաքրքիր տարբերակ, իհարկե արդեն գիտեք ինչի մասին է խոսքը, որը բոլորին հարմար է։ Հարմար է հաջողակ դառնալու համար։ Դա ցանցային բիզնեսն է։ Ես այսօր էլի խոսակցություն ունեցա իմ աղջիկներից մեկի հետ, մենք քննարկում էինք, վերլուծում էինք, ասում ենք, օրինակ, ինչ ավելի լավ տարբերակ կա։ Եթե մարդ ուզում է կյանքում հաջողի, հայ կինը, հայ մայրիկը, ով ունի ընտանիք, ով ունի հոգս, շատ կանայք չունեն այնպիսի հնարավորություններ, որ թեկուզ ունեն մասնագիտություն, բայց զարգանան իրանց մասնագիտությամբ, թեկուզ եւ զարգանում են, բայց դա չի տանում իրենց դեպի իրենց նպատակը, ինչ տարբերակ կա նրանց համար։ Ինձ համար այս պահի դրությամբ, գիտեք ոնց հնարավոր է կատարյալ տարբերակ չի, բայց ամենալավ տարբերակն է։ Առայժմ այս տարբերակից ավելի լավ տարբերակ ես չեմ տեսնում։ Եթե ինչ-որ մեկը տեսնում է, գիտի, օրինակ ես կուզեմ կիսվեք ձեր կարծիքով, եթե ոչ ցանցային բիզնես, ապա ինչպիսի տարբերակում օգտագործելով վերը թվարկած հատկանիշները կարելի է հասնել մեր նպատակին։ Իհարկե խոսքը չի վերաբերվում այն մարդուն, ով իր առաջ դրել է նպատակ դառնալ համաշխարհային աստղ, հա, եւ գնում է այդ ճանապարհով։ Այս բոլոր կետերը, որոնք որ ես ասեցի, օգտագործում կդառնա այդ մարդը։ Եթե իր առաջ դրել է այդ նպատակը եւ ինքը ուզում է ինքնուրույն լինել, պատասխանատվություն ազգում իր որոշման մասին, ով իրեն շատ սիրում է, այնպեսին ինչպեսին ինքը կա եւ ինքը իրան արժանի է համարում, ինքը գիտի, որ ինքը ամենալավին է արժանի, երբ ինքը ասում է, ինքը երբեք չի ասում ես չեմ կարող, այլ ինքը գիտի, որ ինքը դա կարող է անելու, հասնելու է իր ուզածին, երբ ինքը այդ չտառը հանել է իր բառապաշարի մեջից, հա, եւ ինքը չի լսում բոլոր նրանց, ովքեր իրեն ասում են դու չես կարող, քեզ մոտ չի ստացվի, նման մարդը ցանկացած իր ընտրած ոլորտում կգնա առաջ։ Հիմա, եթե մենք չունենք հատուկ տաղանդ, եթե մենք չունենք արդեն պատրաստի մոդել, որը կարող ենք զարգացնել, ապա ինչ անենք։ Օրինակ իմ նման մայրիկները, ովքեր ունեն բալիկներ, ովքեր տնային տնտեսուհիներ են եւ իրենք չեն կարող դուրս գալ տանից, բայց իրանք շատ են ուզում օգնել աջակցել իրենց ամուսնուն եւ ուզում են ինքնուրույն լինել։ Այսինքն ուզում են իրանց ներդրում ունենալ իրանց ընտանիքում, ինչ անեն, ինչ կարող են անել։ Պետք ասեն դե ինչ անեմ, աշխատանք չկա ինձ հարմար, բա երեխաների սուր թողնեմ գնամ, դե ոչինչ, ես եղածով յոլա կգնամ, հա, ոչինչ ամուսինս կկոտորի իրան, մի հատ էլ աշխատանք կգտնի, հիմա օրը 8 ժամ աշխատում, 16 ժամ կաշխատի, 16 աշխատում, 20 ժամ կաշխատի, 4 ժամն էլ է հերիք որ քնի, նո օրինակ, հա, վարկ կվերցնենք, պարկ կվերցնենք, բայց ցանցային բիզնես չենք անի, հա, այդ վիճակն է։ Իրականում ցանցային բիզնեսը կարած էս այդ բոլոր այս թվարկածներից ազատի։ Բոլորից կարա ազատի։ Ու ինչու դա չանել։ Ինչու է տարբերակը չընտրել։ Դրա համար կամ օրինակ տեսեք հաճախ լինում է, չէ, դեպքեր ա լինում, որ մենք ունենք խնդիրներ, կարող է տան անդամների հետ կապված խնդիր կա, որ մեր ոտքը կապում է տանը, ենթադրենք տարիքով ծնողներ ենք պահում կամ չգիտեմ, առողջական խնդիրների հարց կա, որ մենք չենք կարող, մենք ունենք առողջական խնդիրներ, անգամ այս դեպքում այս բիզնեսը օգտակար, այսինքն հասանելի տարբերակ, որովհետև եթե դու նստած ես տանը եւ խնամում ես այլ մարդկանց կամ դու ունես ինքդ խնամքի կարիք եւ դու ունես խելք, որը չի վնասում այդ ամբողջ իրավիճակից ելնելով, հա, դու ունես հեռախոս ու դու կարող ես աշխատել։ Պատկերացնում եք այս բիզնեսի հնարավորությունը որն է։ Այսինքն, եթե դուք այս իմ ամբողջ թվարկածի երկրորդ սյունակի մեջ եք մտնում, ձեզ ոչ մի բան չի կարող խանգարի։ Անկամ այդ վիճակը։ Ինչ խնդիր ուզում ա լինի, դուք կարող եք հաղթահարել ու դուք կարող եք հաջողություն գրանցել, ապա ինչի՞ չօգտագործեք այս հնարավորությունը, որովհետև ձեզ ասեցին, այ մենք արդեն այդ մասը խոսեցինք, չէ՞, որ դուք պետք է ինքներդ հասկանաք ինչ եք ուզում եւ ուսումնասիրեք։
այդ դեպքում այս ոլորտը կլինի ուղղակի հրաշալի։ Այնպես որ, տեսեք, ոնց եմ ուզում եզրափակեմ մեր այսօրվա հանդիպումը, մենք ունենք, ինչպես ի սկզբանե երկու ճանապարհի մասին է խոսում, այդպիսի երկու ճանապարհ։ Լինել միշտ ստվերում, ինչպես ասեցի, սեռի գույների մեջ, եւ լինել հակառակը, լինել կենտրոնում, մեր կյանքի կենտրոնում, լինել միշտ կենսուրախ, միշտ գրանցել հաջողություններ, հիանալ ինքներս մեզանով եւ այնպես անել, որ շրջապատը հիանա մեզանով։ Եվ մենք մեզ լիարժեք զգանք։ Մենք ունենք այս երկու ընտրությունը։ Եթե մենք ընտրում ենք առաջի տարբերակը, դա բավականին հեշտ է։ Շատ է, այստեղ ոչ մի ջանք պետք չի գործադրել, սա ինքը իրեն հոսող, գնացող ճանապարհ է, այստեղ քարեր չկան ու շատ լավ կարելի է գնալ։ Ուղղակի այստեղ գույներ չկան։ Էմոցիաներ չկան, բուրըն զգացողություններ, ապրումներ, սենց այդ ամեն ինչը այստեղ շատ քիչ է, կարելի ասել չկա։ Երկրորդ ճանապարհը մի քիչ քարքարոտ է, այստեղ կան վերելքներ, վայրեջքներ, այստեղ կան շատ գույներ, այստեղ կան շատ էմոցիաներ, այստեղ կան հաջողության մեծ պահեր, զգացումներ, սա երկրորդ տարբերակն է, որտեղ մարդը զգում է, որ ինքը այսօր ավելի ուժեղ դարձավ, քան երեկ էր, այսօր ավելի խելացի դարձավ, քան երեկ էր, այսօր ինքը ավելի շատ մարդ ճանաչեց, քան երեկ էր ճանաչում, ավելի շատ փորձ ունեցավ որևիցե ոլորտում, քան երեկ էր, մարդկանց ավելի լավ սկսեց ճանաչել, այսինքն նրա մոտ կյանքը սկսում է եռալ, գույներով, հա, հետաքրքիր է դառնում։ Սա երկրորդ ճանապարհն է, որը ունի իր էլեմասուն վերելքները, վայրեջքները, դժվարությունների հաղթահարելու պահը, որը մի այլ տիպի հաճելի է։ Օրինակ, կան ձեր մեջ մարդիկ, որ մի բան ձեզ դժվարությամբ է տրվում, բայց դուք ինչ մեծ զգացողություն եք ապրում եւ այդ դժվարությունը դուք հաղթահարեցիք։ Այդ այ մոտ գիտեք երբ եղավ, օրինակ, մեր բիզնեսի մեջ եթե բերենք այդ օրինակը, ինչն է լինում, երբ դու քո առաջ դնում ես որևիցե մի ստատուս եւ այդ ստատուսը սկզբում քեզ այնքան բարդ է թվում, օրինակ ինձ համար 3000 բալ անելը, դա ինձ համար, հա, մտածում եմ, վայ, ես դա կարամ անեմ, վայ, ես դա ոնց եմ անելու, ու եւ դու աշխատում ես դրա համար, հաղթահարում ես այդպիսի դժվարություններ, որոնք հանդիպում ա քեզ, ու դու դա անում ես, ու դու ուրախանում ես։ Դա մի այլ տիպի զգացողություն է, երբ դու քեզանից գոհ ես լինում, մեկ էլ հաջորդ նպատակն ես դնում քեզ քո առաջ, հա։ Օրինակ, այդպեսին եղավ հաջորդ նպատակը ոսկե ստատուսը, ոսկե տնօրենի ստատուսը, որի վրա շատ աշխատանք տարա, որի համար ոնց ասեմ, լարվեցի, չարչարվեցի, կարելի ասել, ու ես դրան հասա։ Դա մի այլ տիպի զգացողություն է, մի այլ տիպի ուրախություն է, որին որ դու հասնում ես։ Եվ այստեղ հարցը նա չի, որ մեկը կարա, մյուսը չի կարա, հավատացեք։ Ուղղակի այստեղ հարցը նա է, թե ով ինչ մտածելակերպով է շարժվում առաջ։ Ինչպես արդեն նշեցի, արդյոք ինքը վստահ է, որ ինքը կարող է, արդյոք ինքը ուրիշներին ականջ չի դնում, իր նպատակին է նայում, հա։ Արդյոք ինքը չնհանել է։ Ու տես լիքը բաներ։ Այ երբ դուք այս երկրորդ կետերը նշեցի, կանեք, ձեր հաջողությունը ասենց հերթով մեկը մյուսի հետևից կգնա։ Ու դա ձեզ կբերի իսկապես լիարժեքության զգացում։ Եվ դուք այլևս ոչ միտեղ ձեր գլուխը չեք կախի, հավատացեք, այլ հակառակը կլինի։ Դրա համար բոլոր իմ թիմի մարդկանց, ոչ իմ թիմի մարդկանց, բոլոր նրանց, ովքեր կիլոմետրերով հեռու են աշխատելու ցուցանցային բիզնեսից, ձեզ մի հատ լավ բան եմ ուզում ասել, սիրեք ձեր կյանքը եւ եթե ձեզ տրվում է որևիցե մի առաջարկ, առանց ուսումնասիրելու մի մերժեք այդ առաջարկը։ Առանց մտածելու, խոսքս վերաբերում է հիմա այն մարդկանց, ովքեր չկան նախագծում, հա, ու մի անգամից ասում են, օй ոչ, հնարավոր է հիմա եթերը միացրեցին, տեսան, օй ցանցային բիզնես, վերջ մենք չենք նայելու, մենք թերթելու ենք։ Եթե դուք առաջարկ եք ստանում, մի հատ տեսեք ինչի մասին է խոսքը։ Որովհետև հնարավոր է այդ առաջարկի մեջ այնպիսի բաներ կան, որը ձեր ամբողջ կյանքը կարա փոխի։ Եթե դուք արդեն նախագծում եք, ապա միշտ ապեք հապճեպ որոշումներ կայացնելու։ Միշտ ապեք 1 օրում, 2 օրում որոշում կայացնելու, որովհետև դուք նման հնարավորություն այլևս չեք ունենալու, կամ եթե
կա կհայտնվի ավելի լավ հնարավորություն, նոր այդ ժամանակ մտածեք, բայց այս պահին, քանի դեռ չունեք ուրիշ ավելի լավ հնարավորություն, երբեք բաց մի թողեք այն շանսը, որ ձեր մոտ է, որտեղ միշտ չի որ շանսերը այսպես թափված են, մենք էլ հավաքում ենք, չէ՞։ Մարդկանց կյանքում այդքան հաճախ չի տրվում շանսեր ու հնարավորություններ։ Օգտագործեք այն, ինչ որ դուք այս պահին ունեք, եւ դրա մեջ աճեք ու զարգացեք։ Ես վստահ եմ, որ մեր նախագծում ում թիմում էլ որ լինեն մեր գործընկերուհիները, իրենք ունեն շատ մեծ օգնություն, ունեն շատ ուժեղ նաստավնիկների աջակցություն, եւ եթե նրանք դիմեն իրենց նաստավնիկների աջակցության օգնության, անհնար է որ չստանան այն, ինչ իրենց պետք է։ Պարզապես այստեղ մենք պետքա նախաձեռնող լինենք, մենք նվնվան չպետքա լինենք, այստեղ այլ հակառակը մենք պետքա առաջ շարժվող տեսակ լինենք ու չվախենանք ոչ մի տեսակ դժվարություններից։ Վախեր շատ կան, վախերի տեսակներ լիքն են, հա, դրանք լրիվ մի այլ թեմա են, կունենանք նաև այդպիսի թեմայի քննարկում, բայց դուք պետքա հաղթարեք եւ ձեր վախերը եւ ցանկացած մի բան, որը ձեզ խանգարում է առաջ շարժվել։ Բայ։ Ճիշտն ասած, Սուսաննա, հա, այդ տեսնում եք, սա վերաբերվում էր այն կետը, որ ասեցի շրջապատի կարծիքը, այսինքն իսկ ով է ասում, որ եթե մարդը մեծ է, ինք իրավունք չունի սիրուն ապրելու, եթե մարդը մեծ է, ինք իրավունք չունի իրեն լավ զգալու, լավ գործ անելու։ Տեսեք, այստեղ որոշ մեկը Սուսաննա ոնց որ հա գրել է, իսկ եթե ասում են մեծ ես։ Սա նույնն է շրջապատի կարծիքը։ Մեկ ուրիշն էլ կարող ասել, վայ, ջահել աղջիկ ես, քեզ պետք է բիզնեսը։ Հեսա կամ ուստանաս ամուսինդ քեզ կպահի, էլի։ Հա, այդպիսի կարծիքներ գիտեք ինչքան է լինում։ Քեզ պետք է աշխատանքը։ Օրինակ շատ դեպքերում այն աղջիկով ուզում ընդունվի համալսարան, ասում են, քեզ պետք է սովորել, մեկա չես աշխատելու, կամ ուսնանաս ամուսինդ կաշխատի։ Հիմա այս դեպքում ասում են տարիքը տեն չի։ Մարդկանց դա եմ ասում, մարդկանց կարծիքները այսպես անընդհատ փոփոխվող են։ Այնպես որ եթե մարդը ինքը մտածում է, որ ինքը կարող է եւ դա իրան պետք է, ապա չպետք է լսել են մարդկանց, ովքեր ասում են դու չես կարող, դե դու կիմանաս, դա քեզ պետք է, թե դա քեզ պետք չի։ Իսկ ինչի սпасել պետությանը, ինչի սпасել երեխաներին, եթե ասենք ինչ որ մեկը որոշակի տարիքում է գտնվում եւ ինքը սпасի, որ իր երեխաները իր մասին հոգ տանեն, թող ինքը իր մասին հոգ տանի, թող ինքը չսпасի պետության տրված թոշակին, թող ինքը այնպեսի կյանքով ապրի, որ հակառակը ինքը մյուսներին օգնի։ Ինք իրա թորնիկներին օգնի, ոչ թե սպասի, թե երբ են թորնիկները տատիկին հիշելու։ Էնպես որ դա էլ է ուղղակի շրջապատի կարծիքին զոհ գնալու նման մի բան, եթե մարդը լսում է։ Աղջիկներ ջան, հետևորդներ ջան, շատ ուրախ եմ, որ դուք մնացիք ինձ հետ լսեցիք, ինչպիսի հարցեր ունեք, ինչն է ձեզ հետաքրքիր այս թեմայի հետ կապված եւ ընդհանրապես բիզնեսի հետ կապված, որովհետեւ ճիշտ է, ես այսօր ընկերության մասին չխոսեցի, բայց այն հատկանիշների մասին, որ խոսեցի, դրանք ձեզ օգնելու են ցանկացած ոլորտում շարժվելու առաջ, ինչպես նաեւ այս նախագծում շարժվելու առաջ։ Եթե դուք օգտագործեք Եթե դուք լինեք հայ երկրորդ դասի մեջ եւ դուք օգտագործեք այդ կետերը, հավատացեք դուք 100%-ով հաջողակ մարդ եք դառնալու։ Ես եմ շնորհակալ, որ միացաք, որ հետևեցիք, ուրախ կլինեմ լսել ձեր հարցերը, կպատասխանեմ ձեր հարցերին։ Հավատացեք, հնարավոր է հաղթահարել։ Հաղթահարելը դա մեզանից է կախված ու դա մեր մտքից է կախված։ Ամեն ինչ փոխվում է մեր մտքից։ Մարդը կարող է մեկ օրում սարեր շուրջ տալ իր մտքով, իր մտածելակերպով։ Իսկ եթե մտածելակերպը մի բան է ասում, ուրեմն ինքը հաստատ գիտի ինչ ասում, ձեզ կտանի ճանապարհ։ Ուղղակի այստեղ պետքա կողմնորոշվել, գտնել ու լինել այն մտքի մեջ, որը ձեզ առաջ հատանելու։ Իսկ նման օգնություններ շատ դուք ունեք։ Օրինակ այսօրվա մեր խոսացած թեման, հավատացեք, ես սա օդից չվերցրեցի այս ամեն ինչը, հավատացնում եմ, եւ դրանում ես արդեն իմ սեփական կաշվի վրա եմ զգացել, եւ տեսել եմ իմ թիմում, եւ իմ թիմից դուրս, եւ միջազգային, եւ համաշխարհային հաջողակ մարդկանց փորձերից, հաջողակ մարդկանց օրինակներից, հենց այդպես չեմ ասում այս ամեն ինչը։ Հավատացեք այն ինչի մասին, որ ես խոսեցի, ինչ կետերի մասին ես խոսեցի, յուրաքանչյուր հաջողակ մարդ դա կփաստի։ Իսկ եթե ձեզ հետաքրքիր են հաջողակ մարդկանց կարծիքները, ապա ձեզ չպետք է հուզեն այլևս մյուս մարդկանցը, ովքեր չունեն հաջողություն։
Ուրախ եմ շատ, որ միացաք, աղջիկներ ջան, շատ շնորհակալ եմ լավ խոսքերի համար։ Հետաքրքիր հարց է ստեղ տեսա, ոնց անենք, որ չցանկացողներին հեղափոխենք։ Իրականում ոչ մեկին հեղափոխել պետք չէ, եթե մարդը չի ցանկանում գեղեցիկ կյանք, հաջողություն, հարստություն, զարգացում, ապա պետք չի իրան հակառակը համոզել կամ առհասարակ համոզել, հա հեղափոխել։ Տեսեք, ես ձեզ ասեցի հիմա հատկանիշներ, որոնք մարդը կարա դա ընդունի, կարա չընդունի։ Այսինքն ինքը կարա լինի առաջին դասի մեջ ու գնա դեպի անհաջողություն, ինչպես ասեցի, մոխրագույն կյանք անգույն, եւ կարա լինի մարդ ընտրի մյուս տարբերակը գնա։ Հիմա ցանցային բիզնեսը դա հնարավորություն է, դա տարբերակ է, որ կարա մարդ իր կյանքը փոխի, իր կյանքը դարձնի ավելի բարեկեցիկ, ավելի ազատ, ավելի ֆինանսապես կայացած, եւ դա որոշում է։ Եթե մարդը չի ցանկանում, ապա պետք չի նրան հակառակը, հա, ասել, ստիպել, համոզել կամ չգիտեմ ինչ, մեկ ինձ ասում են, ես չեմ կարող քեզ նման համոզել, բայց ինչի՞ց եք դուք վերցնում, որ ես մարդկանց համոզել եմ, որ իրանք լավ ապրեն, բնականաբար ոչ։ Հավատացեք ինձ ոչ ոք չի համոզել, ինձ չեն հեղափոխել, ես միշտ եղել եմ այդ մտքին։ Այսինքն կոնկրետ ինձ չեն հեղափոխել, որ գիտես, դու պետք է գտնես մի լավ հնարավորություն ու առաջ շարժվես։ Ես դա ներքուստ մի զգացել եմ ու ձգտել եմ գտնել ինչ-որ հնարավոր տարբերակ։ Ու եթե ես գտել եմ այդ հնարավոր տարբերակը, երբ ինձ առաջարկել են, գիտես, կասես տարբերակ։ Եվ այդ տարբերակով կարող ես դու գումար աշխատել։ Այդ տարբերակով կարող ես օգնել մյուսներին գումար աշխատել։ Հիմա եթե ես չհամաձայնվողների մեջ լինեի, արդյունքում ինչ էր լինելու։ Արդյունքում նման ինչ-որ մեկը հիմա էֆիր կաներ, ես կլսեի, կեսից կթերթեի, կասեի, ո՞ս ինչա խոսում ես աղջիկը, կգնայի մի հատ սերիալ, գնայի մի հատ երեխայի վրա կճղայնանայի, մի հատ չգիտեմ ինչ կանեի, մի հատ անգործ կանեի, պարկեի կքնեի։ Հետո նորից նույն անգույն կյանքը ու այդպես կշարունակվեր։ Ոչինչ չէր փոխվի իմ կյանքում, հակառակը պարկեր կշատանային, վարկեր կշատանային, խնդիրներ կկուտակվեին, հա, այդ դա կլիներ։ Իրականում հակառակը ստացվեց, երբ ես ընդունեցի այս առաջարկը։ Այնպես չի, որ ես հիմա իմ երեխաների վրա չեմ ջղայնանում, էլի ջղայնանում եմ, բայց ես չունեմ պարտքեր, ես չեմ մտածում, հա, խնդիրների մասին, ես հիմա մտածում եմ առաջընթացի մասին, զարգացման մասին, այսինքն կյանքում լիքը բան ա փոխվել։ Ու եթե դուք ուզում եք ձեր կյանքում էլ բան փոխվի, դեպի լավը, դեպի դրականը, ուրեմն աշխատեք այդ ուղղությամբ։ Так. Ծուլության մասին մի բան ասեմ, դա բնական հատկանիշ է, որ մենք բոլորս ունենք, չկա մի մարդ, որ այդ հատկանիշը չունենա, դա բնական է, դա բնությունից մեզ տրված է, ուղղակի այստեղ մենք պետք է կարողանանք աշխատել այդ կետի հետ, ծուլության հետ աշխատումը իրականում մեր մոտիվացիան, մեր նպատակը, երբ դուք մի հատ այնպիսի լավ նպատակ եք դրել, որ դուք պատկերացնում եք այդ նպատակի մասին, ինչպիսին կլինեք դուք, որտեղ կլինեք դուք, երբ այդ նպատակը կկատարվի, էլ չեք ծուլանա։ Երբ ձեր առաջ ձեր ներքին մոտիվացիան անընդհատ վառ պահեք, դուք չեք ծուլանա։ Երբ ծուլանում եք, ուղղակի հիշեք, ինչի համար եմ ես այս նախագծում, ինչի ես ծուլացա։ Եվ դու անալիզ կանես, կմտածես, այսօր ինչ եմ արել, կտեսնես, որ ոչինչ չես արել, հիշիր նպատակդ։ Եվ այդ նպատակը այնպես արա, որ քո աչքի առաջ լինի։ Հիմա իմ նպատակ իմ սառնարանի վրա է, ու երբ ես թուլանում եմ, ես նայում եմ ու ես հասկանում եմ, վայ, ինչ թուլանալու մասին է, վայ, ինչ ծուլանալու մասին է, բա քո նպատակն ինչ եղավ։ Այդ դեպքում այլևս չեք ծուլանա։ Շատ ուրախ եմ, որ ես օգնել եմ ձեզ, կարողացել եմ օգնել, որ դուք ինչ որ բան փոխեք։ Կան ուրիշ հարցեր։ Ամուսինդ օգնում է, սա հարց է։ Եթե հարց է, ասեմ, որ այո, ամուսինս ինձ ինչպես է օգնել։ Նախ առաջին հերթին չի խանգարել, իսկ դա արդեն ինձ մեծ օգնություն է։ Այսինքն երբեք դեմ չի եղել։ Գիտեք, ոնց հարցը նա չի, որ նա միայն ցանցային բիզնեսին է դեմ չի եղել։ Առհասարակ ինքը երբեք դեմ չի եղել, որ ես կարող եմ աշխատել, ես էլի եմ աշխատել ու դա մենք նորմալ ենք համարել։ Ու եթե կար այսպիսի հնարավորություն, միայն ուրախ էր իմ ամուսինը, որ ես կարող էի եւ լինել տանը
որովհետև մինչ այդ մենք մտածում ենք տարբերակներ, ինչ կարելի անել, ոնց կարելի է գնալ աշխատանքի, հա, ու հարմար տարբերակ չեն կարողանում գտնել, որտեղ երկու բալիկների խնամքի հարցներ էստեղ, եւ միայն ուրախ ամուսինս այն ժամանակ էլ ես միշտ ասում եմ առաջին բառը որն է եղել իմ ամուսնու, որ ինքը ասաց, եթե կարող ես, ես միայն ուրախ կլինեմ, ու ես կարողացա եւ հիմա եւ ես եմ ուրախ եւ ինքն է ուրախ, որ ստացվեց մեզ մոտ ունենալ սեփական ընտանեկան բիզնես։ Սա մեր ընտանեկան բիզնեսն է, երկուսինս, ինչու պետք է օրինակ ամուսինս դեմ լինի։ Այսօր մենք այդպիսի մի դեպք ունեցանք, մի շատ հաճելի աղջկա հետ, ով ասեց ամուսինս դեմ է։ Գիտեք ինչն է հետաքրքիր, սիրելի կանայք, ամուսինները իրականում դեմ չեն։ Ուղղակի ամուսինները չգիտեն ինչին են դեմ լինում ըստ իրանց կամ ըստ կնոջ ներկայացրածի։ Պարզապես հնարավոր է կինը ճիշտ չի ներկայացնում, դեռ ինքն էլ չգիտի ինչ է ներկայացնում։ Ուղղակի ես չեմ պատկերացնում մի տղամարդ, մի ամուսին, որը դեմ կլինի իր կինը դառնա հաջողակ մարդ, որ ինքը լինի կայացած ծնող իր երեխաների համար, իր կողքին կայացած կին, իր երեխաների համար լավ կայացած զարգացած մայր, դրա հետ միաժամանակ կարողանա ֆինանսական աջակցություն տա իրենց ընտանիքին, իրենց երեխաներին, իրենց կյանքին։ Հասկանում եք, ամուսինն ու կինը դա մի ընտանիքի անդամներ են, որոնք ունեն մի նպատակ՝ իրենց բարեկեցիկ կյանք ստեղծելու։ Եթե կինը պատրաստ է, ինքը կարող է իրեն ոնց ասեմ, այդ առօրյա հոգսերի գործերի մեջից գտնել ժամանակ ու հատկացնել եւս մի կարևոր կետի, ինչու պետք է ամուսինը դեմ լինի։ Ուղղակի ամուսինը միգուցե չի պատկերացնում ինչի մասին է խոսքը, եւ կնոջը պետք է նախարարին ինքը հասկանա, հետո ամուսնու հետ վերլուծի, ուսումնասիրի, քննարկի։ Եթե կնոջ մտքին մի բան եղավ, ինքը իր ամուսնուն ճանաչելով գիտի ինչպես ճիշտ ուղղության վրա տանի, որպեսզի իր ամուսինը հասկանալով իր կնոջը չմերժի։ Լինում են դեպքեր, բայց այն կանայք, ովքեր հասկանում են ինչի համար են օրինակ այս նախագծում, իրանք հետագայում կարողանում են տանել այն կետին, որ իրենց ամուսիններ իրենց հետո պատժ կային անում։ Լինում է դեպքեր, դա նորմալ է։ Ուղղակի այստեղ հարցը նա չի, որ իհարկե ես այն դեպքը չեմ քննարկում, ես էլի այդպիսի տեսանյութ ունեմ, սպասի բանս շուտով։ Այնպիսի տեսակետ կա, բայց իրանք այնքան քիչ տոկոս են հիմա կազմում, են, չգիտեմ, այն հին տեսակի մեջ, էլի, որ ամուսին են ուրիշ 4 ջաջաներից հա, վերջ, ոչ մի աշխատանք, կինովա որ փող աշխատի։ Եթե տեսակը չի, իհարկե տեսակել եմ ասում, այսօրվա դրությամբ շատ քիչ է, ու այդ դեպքում նվյալ կինը ոչ լավ հեռախոս կունենա, եթե այդ տեսակն է, հա, ոչ սոցկայք կունենա, ոչ էլ իր հետ խոսելը հնարավոր լինի, որտեղ ինքը կամ իր հոգսերի գործերի մեջ խրված է լինելու, ինքը սոցկայք չի ունենալու, իսկ եթե կին ունի սոցկայք, եթե ինքը ունի լավ հեռախոս, նշանակում է իր ամուսինը նաև շատ մի կողմից էլ կողմ կլինի, որ իր կինը օրինակ նորությունների, այլ թեմաների մեջ լինելու փոխարեն լինի լավ ոլորտում, օգնի ուրիշներին եւ օգնի իր ամուսնուն, օգնի երեխաներին։ Այնպես որ ամուսիններին պետք չի խառնել այս գործերին։ Մենք թեման արդեն վերջացրեցինք, նյութը կպահպանեմ, եթե հետաքրքիր կլինի, հետո կարող եք դիտել։ Իդեպ ասեմ, մենք ունենք դեպքեր, երբ ամուսինները կանանց նախատում են, որ լավ չեն աշխատում։ Այդպիսի դեպքեր էլ ունենք, եւ ոչ թե ասում եմ՝ մի աշխատի, այլ ասում եմ՝ լավ չես աշխատում, լավ աշխատի։ Այո, իսկ հիմա օրինակ իմ ամուսինն ասում է՝ հա, ինչ կա գործերիցդ, բալերդ ինչքան են, ունես լավ գործընկերուհիներ, մի խոսքով շատ հետաքրքիր է, երբ ամուսինդ գործից տուն է գալիս եւ դուք ունեք մեկը մյուսի հետ փոխանակվելու, դու ունես քո օրվա հագեցած վիճակից, քո նոր պլաններից, քո գործերից կիսվելու առիթ թեմա, ոչ թե միայն հոգս գործ, վայսա ոնց անեմ, վայնա ոնց անեմ, այլ դուք ունեք նաև հետաքրքիր թեմա միասին քննարկելու, միասին պլաններ կազմելու, հետաքրքիր պլաններ կազմելու, օրինակ ճանապարհորդության պլան, օրինակ ինչ որ մի հետաքրքիր բան ձեռք բերելու պլան, հա, ինչ որ մի հետաքրքիր նվերներ անելու պլան եւ այլն։ Սրանք շատ հետաքրքիր զգացողություններ են, որ մաղթում են, որ դուք ձեր ընտանիքներում ոչ միայն խնդիրներից խոսեք, այլ հաճելի պահերից խոսեք, հաճելի պլաններ կազմեք միասին, քայլեր անեք, որպեսզի այդ պլանները ձեր իրագործեք։ Դե ինչ աղջիկներ ջան, այսքանը ես գնամ, իմ աղջիկները հազիվ դիմացան, շնորհակալ եմ նաև իմ աղջիկներից, որ ինձ չխանգարեցին։ Գնամ տեսնեմ բուջուրներս ինչի կարիք ունեն։
Շատ շնորհակալ եմ, բոլորիդ բարի գիշեր, լավ գիշեր եմ մաղթում, հաջորդ օրվա համար լիքը դրական էմոցիաներ, զգացողություններ եւ ամենակարևորը անցեք պլանավորված գործի ու հասեք ձեր բոլոր կետերին, ձեր բոլոր նպատակներին կետ առ կետ իրականացնելով։ Բարի գիշեր բոլորին։